Արցախում ընթացող ներքաղաքական փոփոխություններին պետք է դրական տեսանկյունից նայել, քանի որ երկփեղկվածությունը հնարավոր է հաղթահարել այդ ճանապարհով։ Միայն թե գործընթացը պետք է անցնում հասնել ավարտին։ Լրագրողների հետ զրույցում այսօր նման կարծիք է հայտնել ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Նրա դիտարկմամբ Արցախի իշխանությունների կարևոր խնդիրներից մեկն անձնական օրինակով ապացուցելն է, որ մեկն են այդ 120 000 հայերից, ովքեր ապրում են այժմ Արցախում, և որ իրենք հավասարապես կրում են նրան զրկանքները։ Արցախի և Հայաստանի պաշտպանության նախկին նախարարի գնահատման Բաղդամ Ստեփանակերտ ճանապարհի բացման հարցում չպետք է շտապել և ուր չգնալ ադրբեջանցիներին, համոզմունք հայտնելով, որ Բաքուն ի վերջո ստիպած է լինելու բացել Լաչինի միջանցքը։ Ինչ վերաբերում է արկածանր վիճակում Հայաստանի անդիմության քայլերին, ապա ըստ նրա հիմնական դերությունը դիմադիր ուժերի չհամախմբելն է։ Սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրն ազատության հրապարակում կայացած հանրահավաքի ժամանակ նախկին վարչապետ Վարդգես Մանուկյանն առաջարկել էր ստեղծել 7-ից 11 հոգանոց մի կոմիտե, որտեղ կներգրավեն ազդեցիկ քաղաքական ուժերի ղեկավարներն ու կապահովեն լայն կոնսոլիդացիա։ Օհանյանի գնահատմամբ սրան գնալն անհրաժեշտություն է։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար խորհրդարանում մեծությամբ երկրորդ քաղաքական ուժի ղեկավար Սամվել Բաբայանն արցախցիների կոչ է անում նոր նախագահի ընտրության օրը փողոց դուրս գալ և պահանջել, որ իրենց ուզած թեկնածու նախագահ ընտրվի։ Ազատության հետ զրույցում Բաբայանն ակնարկել է, որ իրեն տեսնում է որպես նոր նախագահի թեկնածու, եթե նման հանդային պահանջ լինի։ Նրա համոզմամբ Բարայի Խարությունյանին իրականում չեն ստիպել հրաժարական տալ, բայց այդ որոշումը նա կայացրել է նախկին նախագահներ Բակո Սահակյանի և Արկադի Ղուկասյանի հետ քննարկումների արդյունքում։ Ըստ Բաբայանի, նկուղային պայմանավորվածություններ են ձեռք բերվել, որ պետք է փոխեն նախագահին և Արայիկ Խարությունյանի փոխարեն նոր դերակատարի բերել։ Իդե Բաբայանը համոզմունք է հայտնել, որ Արայիկ Խարությունյանը նախկին նախագահ Բակո Սահակյանի և որոշալ գործիչների հետ խնդիրներ չունի, քանի որ նրանց հետ համատեղ է գործել, իսկ հիմա որոշվել է պարզապես, որ նրան պետք է այլանձով փոխանցել։ Սամվել Բաբայանը պնդել է, որ Արցախում նախագահի փոփոխությունը նպատակ ունի ինչ-որ ժամանակից իշխանապետության հասնել նաև Հայաստան։ Արցախի նախագահի հավանական տեխնատուն անվտանգության խորհրդի արդեն նախկին քարտուղար Սամվել Շահրամանյանն է, որն այժմ պետնախարար է նշանակվել, և հենց նրա տեխնատությունն էլ հավանաբար կարաչադրվի առաջիկա օրերին համաձայն մամուլի հրապարակումների։ Մինչև սեպտեմբերի 7-ը ընթացակարգի ներառյալ տեխնատությունների առաջադրման ժամկետն է, իսկ հաջորդ օրն ազգային ժողովի նախագահը պետք է հանդես գա հայտարարությամբ, որից հետո երրորդ ժամկետում արդեն նախագահի ընտրության օրակարգով նիստ կհրավի։ Թե ում տեխնատության կամ գուցե տեխնատությունների առաջադրման շուրջ են ընթանում քննարկումները, Արցախի խորհրդարանի ուժերից չհաջողվեց պարզել։ Անդիմադիր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը մեծ է զրույցում ասաց, որ մինչև վաղը իրենք քաղաքական քննարկում կկազմակերպեն և կուսակցության շրջանակում կորոշեն տեխնատու առաջադրել, սատարել այլ տեխնատու, թե ոչ մեկին էլ չսատարել։ ՆԱՏՕ-ի որևէ պաշտոնյա Հայաստանին դաշինքին միանալու կոչ չի արել, լրագրողների զրույցում հայտարարել է փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Ժամեր առաջ տեղեկություն էր շրջանառվել, որ ՆԱՏՕ-ի ընդլայնման եվրոպական կոմիտեի նախագահ Գյունտեր Վելինգերը կոչ է արել Հայաստանին միանալ ՆԱՏՕ-ին, իսկ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին էլ փորձել է պաշտպանել Հայաստանը։ Իրականում Վելինգերը որևէ պաշտոն չի զբաղեցնում, ավելին նման կառույց ՆԱՏՕ-ի կառուցվածքում չկա, ինչի մասին հյուսիսատլանտյան դաշինքի քարտուղարությունից հայտնել են Ռոյթերզին։ Նա ընդամենը հասարակական մի կազմակերպություն է ներկայացնում, որը փաստացի գոյություն է չունի անգամ։ Անդրադառնալով օրերս իտալական Լա Ռեպուբլիկա պարբերականին տված հարցազրույցում Փաշինյանի այն հայտարարությանը, որ Ռուսաստանը կարող է մեկ գիշերում հանկարծ հեռանալ տարածաշրջանից, փոխարտգործնախարարն ասել է, որ ռուսական կողմի հետ բանակցություններում իրենք շատ բաց արտահայտում են Մոսկվայի քաղաքականության հարցում հայկական կողմի դժգոհությունները, բայց չի մանրամասնել, թե ինչ է արձագանքում Ռուսաստանը։ Կոստանյանը նաև շեշտել է, որ անցած տարվա սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ Ռուսաստանը կարող էր ավելի ադեկվատ արձագանքել ստեղծված իրավիճակին և անպատասխան չդողնել հայկական կողմի օգնության խնդրանքները, թե Ռուսաստանի հետ երկկողմ մակարդակում, թե նաև Հապկի խողովակում։ Ինչ վերաբերում է Արցախում ընթացող քաղաքական փոփոխություններին, փոխարտգործնախարարն ասել է, որ Հայաստանը հարգանքով է վերաբերվում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ցանկացած որոշմանը։ Մոսկվայում չափազանց դժգոհ են Ռուսաստանի վերաբերյալ Հայաստանի վարչապետի և արտաքին գործերի նախարարության վերջին հայտարարությունների։ Փաշինյանն օրերս իտալական Լա Ռեպուբլիկա պարբերականին տված հարցազրույցում կրկին հայտարարել էր, որ ռուս խաղաղապահները չեն իրականացնում իրենց գործառույթներն ու Հայաստանի հետ ունեցած դաշնակցային պարտավորությունները թերակատարվում են, ասել, որ մի գիշերում Ռուսաստանը հանկարծ կարող է լքել տարածաշրջանը։
Արտաքին գործերի նախարարությունն ավելի վաղ բավական կոշտ էր պատասխանել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակի այն հայտարարությանը, որ Լաչինի միջանցքի փակվելը Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի մաս ճանաչելու հետևանք է։ Արտաքին գործերի նախարարության խոսնակը Զախարովային խորհուրդ էր տվել մեջբերեմ Ռուսաստանի անգործության պայմաններում զերծ մնալ իրավիճակի հանգամանքների աչպարարությունից և դրանով իսկ ավելի չբարձրացնել իրավիճակը։ Ռուսաստանի արտգործնախարարությունում դիվանագիտական աղբյուրը պետական ՌԻԱ Նովոստի և 10 գործակալություններին հայտնել է, որ Փաշինյանի և արտգործնախարարության հայտարարություններն անընդունելի են, որոնք նպատակ ունեն սեփական սխալ հաշվարկների և սխալների պատասխանատվությունը բարձել Ռուսաստանի վրա։ Աղբյուրը պնդել է, որ Ռուսաստանը, որպես Հայաստանի ամենամոտ հարևան և բարեկամ, երևի չի պատրաստվում լքել այս տարածաշրջանը, բայց Երևանների հերթին չպետք է դառնա արևմուտքի գործիքը Ռուսաստանի ռուսմղման գործում։ Անանուն մնացած ռուս դիվանագետն ասել է, որ 2020 թվականի պատերազմը խթանեցի Հայաստանի ռեկավարության սադրիչ քայլերը։ Հայտարարությունը, թե Ղարաբաղն Ադրբեջան է և վերջ, նաև մասնակցությունը Լեռնային Ղարաբաղի նախագահի երկնակալությանը Շուշիում։ Ընդ որում հրապարակման մեջ կիրառվել է հայկական օկուպացված քաղաքի ադրբեջանական տեղանունը, իսկ Լեռնային Ղարաբաղի նախագահ արտահայտության մեջ նախագահ եզրույթը չակերտներով է գրված։ Էրդողանին այսօր չի հաջողվել Պուտինին համոզել վերադառնալ հացահատիկային գործարքին։ Թուրքիայի և Ռուսաստանի նախագահների Սոչիում կայացած բանակցություններից հետո համատեղ հասույթում Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ ռուս-թուրքական գործակցությունը, որը նա բնորոշել է որպես ռազմավարական, զարգանում է բոլոր ոլորտներում։ Բանակցություններն ըստ նրա անցել են կառուցողական և գործնական մթնոլորտում։ Պուտինը նշել է, որ երկկողմ առևտրում արդեն ակտիվ օգտագործվում են ռուբլին և լիրան, դուրս մղելով դոլարն ու եվրոն։ Ռոսատոմն էլ շարունակում է Թուրքիայի առաջին ատոմակայանի 4800 մեգավատ ուժերության ՓԿՈ-ի կառուցումը։ Պուտինն ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է Թուրքիայի տարածքով տարածքի գազ արտահանել երրորդ երկրներ, այդ նպատակով էլ առաջարկվել է Թուրքիայում գազային հանգույց ստեղծել։ Շոշափվել է նաև զբոսաշրջության թեման, նշվել է, որ անցած տարի ավելի քան 5 միլիոն ռուսաստանցի զբոսաշրջիկ է այցելել Թուրքիա։ Բանակցություններում մեծ ուշադրություն է դարձվել միջազգային խնդիրներին, մասնավորապես ուկրաինական պատերազմին։ Ավելի ուշ լրագրողների հարցերին ի պատասխան Կրեմլի ղեկավարն ասել է, որ ուկրաինական հակահարձակումը ոչ թե տեղում դոփում է, այլ ամբողջովին արդեն ձախողվել է։ Մինչև այդ Պուտինն ակնարկում էր, որ Էրդողանի համար կարևորագույնը հացահատիկի գործարքն է, այս հարցում Մոսկվան մնացել է անդրդվելի։ Գործարքին վերադարձ կլինի, երբ վերացվեն ռուսական գյուղմթերքի արտահանման դեմ սահմանափակումները։ Էրդողանը ասել է, որ Ուկրաինան պետք է մեղմի իր դիրքորոշումը, որպեսզի հնարավորություն ստանա հացահատիկի գործարքի շրջանակում Ռուսաստանի հետ համատեղ քայլեր ձեռնարկել։ Պուտինը նշել է նաև, որ Սիրիայի հարցում այդ երկրի ճակատագիրը պետք է որոշեն սիրիացիները, իսկ Ռուսաստանն ու Թուրքիան պետք է հարգեն այդ երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Ի դեպ, թուրքական զորքերը դեռ շարունակում են օկուպացված պայել Սիրիայի հյուսիսը։ Իր խոսքում Էրդողանը ընդհանրապես այդ հիշատակել է, որ անդրադարձ է եղել Անդրկովկասի խնդիրներին առանց այլ մանրամասներ բացահայտելու։ Սա հիշեցնեմ, Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների առաջին հանդիպումն է Էրդողանի նախագահի պաշտոնում վերընտրվելուց հետո։ Տևական ժամանակ Թուրքիայի նախագահը վստահեցնում էր, որ օգոստոսին Վլադիմիր Պուտինն Անկարա է գալու, սակայն ռուսական կողմը դա հերքում էր և ի վերջո Էրդողանը եկավ Սոչի բանակցելու Պուտինի հետ ռուս-թուրքական հարաբերությունների գերակա հարցերի շուրջ։ Թուրքիայի համար մեծ կարևորություն ունի հատկապես հացահատիկային գործարքի վերականգնումը, քանի որ այն Թուրքիայի միջնորդական ջանքերի գլխավոր ձեռքբերումն է միջայտ։